Մենք շարունակում ենք ներկայացնել Արցախյան 44-օրյա պատերազմի անմահ հայորդիներին եւ նրանց սխրանքը։ Այս անգամ պատմելու ենք ժամկետային զինծառայող Մխիթար Մխիթարյանի մասին։ Մխիթարը նորակոչիկ էր, նոր էր ծանոթանում բանակային առօրյային, սակայն պատերազմի սկսվելուն պես անվարան նետվել է ռազմադաշտ։ Մխիթարի զոհվելուց ընդամենը 10 օր անց լույս աշխարհը եկել նրա կրտսեր եղբայրը, պատմում է Լաուրա Մամյանը։ 18-ամյա Մխիթար Մխիթարյանն է, դեռ նոր մեծ կյանք ոտք դնող պատանին, չափազանց մեծահոգի ու բարեսիրտ էր բոլորի հանդեպ։ Մխիթարը սիրում էր կյանքը, շտապում էր ապրել, օգնել մտերիմներին ու ընկերներին, եւ որտեղ որ հայտնվում էր, բարություն էր սփռում շուրջը։ Իր ամեն մի խոսքը պիտի գործ լիներ, ամեն օր ինքը բոլորի կյանքը պիտի այդ օրը մի լույսով լցներ, ինքը երբ որ այդ օրը ինչ-որ մեկին չէր կարողանում հասնել կամ օգներ ինչ-որ հարցով, ինքը աշխարհի ամենատխուր մարդն էր այդ օրը։ Ես իր աչքերին նայում էի, ասում էի, հան բարեգործ դու, այսօր լավություն չես արել, ասում էր, հա մամ։ Ծնողները պատմում են, որ տղան դեռ փոքր տարիքից աչքի էր ընկնում հասակակիցների շրջանում, բոլոր ասպարեզներում մշտապես ձգտում էր առաջինը լինել։ Մխիթարը 8 տարի զբաղվել է երաժշտությամբ, հաջողության ձգտել։ Միաժամանակ կարևորել է նաև հանրակրթական ուսումը ու մտադրվել է բարձրագույն կրթություն ստանալ։ Շատ լավ էր սովորում անթերի ու ուսուցչուհին էլ ինպես իրանից շատ բան էր պահանջում։ Ես որ ասում էի, քիչ տվեք էլի, չի հասցնում, ասում էր, ախր ինքը կարող է, ինքը ամեն ինչ է կարողանում։ Բայց մինչ անձնական նպատակներն իրագործել է, երիտասարդը վճռեց կատարել նախ հայրենիքի հանդեպ պարտքը, թեև ուներ առողջական որոշ խնդիրներ, որոնք կարող էին բարդություններ առաջացնել ծառայության ընթացքում, 2020 թվականի ամառային զորակոչի վերջին օրը Մխիթար Մխիթարյանը զորակոչվում է բանակ։ Շատ սիրով էր ուզում գնար, ինքը ես իրան, որ ասում էի, խի Մխիթար ախր է ճնշումով, ասում էր, ես դեղեր կխմեմ, կանցնի այդ 2 տարին, մամ ես պիտի ծառայեմ, մամ ես գարիկի տղան եմ։ Մխիթարը ծառայության է անցնում պաշտպանության բանակում Ջրականի շրջանում։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով մի քանի օր կարանտինում է անցկացնում, ինչի պատճառով ծնողները չեն կարողանում մասնակցել իրենց որդու զինվորական երթման արարողությանը։ Ինք շատ էր ուզում, որ ես իրան համազգեստով տեսնեմ, իրա տեսքը, իրա վերությունը, որ ցույց տար ինձ, զանգեց հենց առաջի բառը եղավ, բարև հայրիկ ջան, ոնց է տեսքս, ու ժպտալով հպարտ, որ ինքը կրում է այդ հագուստը, այդ համազգեստը, որ ինքը իրա ներդրումն ունի այսօր մեր հայրենիքի և վաղվա մեր ապագայի համար։ Այնտեղ ինքը ամեն օր երգում էր իր երգերը, նույնիսկ պատերազմից հետո զինվորի քույրը ինձ գրել, որ ես Մխիթարի երգերի ծանոթ եմ, ես որին եղբորը զանգահարել եմ, Մխիթարը այդ ժամանակ երգում էր զորամասում։ Կարճ ժամանակում Մխիթարն ինտեգրվում է զինվորական կյանքին, ծառայողական առօրյային, ու թեև մեկ ամսվա զինծառայող էր, որ սկսվեց պատերազմը, բայց անվերապահորեն կանգնեց ավագ զինակիցների կողքին։ Այդ պահին զանգեց ինքը 7-52, ամեն ինչ նորմալ է, մեզի չեն տանում, մենք ապահով ենք, մեզ հույս տվեց ու իր բարերը այնպիսին էին, որ մենք ասում էինք ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ ապահով է։ Միջտեր իրականությունը այն էր, որ Մխիթարը մարտնչում էր Ջրականի մարտական բնակեցերում։ Գրակի մեր թնդմեր դաթարների ընթացքում էր հասցնում զանգել ծնողներին, բայց հերթական զանգը նրա կամքից անկախ մատնեց նրա կռվի մեջ լինելը։ Իրա խոսելու պահին այդ արկերի ձենը լսվեց ու ես սենց սարսափեցի, սկսեցի գոռալ. Մխիթար, բախկվի, թաքնվի, բալես, ասեց մամ, թաքնվելու տեղ չկա։ Այդ ժամանակ, որ ասեց տեղ չկա, ես ինձ կորցրած ասեցի, մաման չի կարա քեզ հասնի, ասեցի գլուխդ բարձրացրու դեպի վեր ու ասում կանչի Աստվածաձեր Տերը։ Մխիթարը թաքնվելու միտք անգամ չուներ, մարտի էր նետվում, աչքի ընկնում կազմակերպական որակներով, օգնում սպայակազմին և շնորհիվ հաղթանդամ կազմվածքի վիրավորներին ու զոհվա զինակիցներին դուրս բերում կրակագծից։ Հրամանատարը պատմում էր և իր ընկերները մարտական, որ ամեն անգամ, երբ որ վտանգավոր դիրքերում պետք էր, որ ինչ-որ մեկը կանգնած լիներ, առաջիններից մեկը Մխիթարն էր, ու բոլորին հույս էր տալիս, որ տղեք, մենք ենք պետք մեր հայրենիքի համար, որ մեր վաղվա օրը, վաղվա լուսաբացը պայծառ լինի։
պատմում են տղաները, որ ամենտեղ ինքը առաջ էր ընկնում, ես կարամ իրան դուրս բերեմ, ասում է եղել է պահ, որ տեսել ենք Մխիթարը չկա ու նայել ենք տեսել երկու զինվոր ու սերին գցած դուրս է հանում մարտի դաշտից, ես հիշում եմ, որ այդ օրը ասեցի Մխիթար, դու քեզ նայի, դու քեզ փրկի, ասեց մամ, դու ես ասել, որ երբեք անճարներին չթողեմ ճանապարին. Մխիթարիս հեռախոսն էր նա, որտեղ վերջին պահին հենց իրա գրպանում ա եղել։ Հոկտեմբերի 5-ին հակառակորդը լայնածավալ հարձակում է ձեռնարկում, գումարտակը 5 ժամ անընդմեջ մեջ կռիվ է տալիս։ Մխիթարը նույնպես մարտի թող ու բոհում էր, ջանում էր զինակիցների հետ կասեցնել թշնամու առաջխաղացումը։ Այնուհետև ընկերների հետ շտապում է վիրավոր սպային դուրս բերել առաջնագծից, բայց հակառակորդի հերթական հրթիռային հարվածը ճակատագրական է դառնում զինվորների համար։ Պայքարելա միջև վերջ և կողքի տղաներին էլ ոգի կոչելա, որ տղեք, մենք եթե մեկս մյուսի թողեցինք փախանք, ուրեմն մենք ոչ մի բանի չենք հասնի։ Զինվորի զոհվելուց օրերանց հենց պատերազմի ժամանակ լույս աշխարհ է գալիս Մխիթարի կրտսեր եղբայրը, Մոնթեն, ընտանիքին պատած անտանելի ցավի մեջ ծնողների համար դառնալով սփոփանքի փոքրիկ աղբյուր։ Որոշեցինք մեր 4-րդ ոթուն հավանակոչել մեր հերոսներից մեկի Մոնթեի անունով, որպեսզի իր հոգով, իր նոր լույս աշխարհ եկած ծննդով խաղաղություն բերեր մեր երկրին։ Մոնթեն չի տեսել Մխիթարին, բայց արդեն լսել է եղբոր սխրանքների մասին, ծնողները փոքրիկին հենց Մխիթարի օրինակով են դաստիարակում։ Մոնթեն մեզ պարտավորված, բայց ապրելու լույս տվեց, իրա մենք գալիս է պահ, որ խելագարության ենք հասնում, բայց Մոնթեի մի ժպիտը մեզ շեղում այդ ճանապարից ու այդտեղ հասկանում ենք, որ դեռ պետք է ապրել։ 44 օրվա ընթացքում մեր մարտիկները հերոսության շատ օրինակներ ցույց տվեցին, որոնք ոսկե տառերով գրվեցին մեր ազգի պատմության մեջ և հերոսապատումների դասական օրինակ դարձան գալիք սերունդների համար։ Մայիսի 4-ին Մխիթարյանների ավագ զավակը և հայրենիքի նվիրյալը կդառնար 20 տարեկան։ Հավերժ զինվորի ծննդյան օրը ծնողների և մտերիմների ջանքերով մեծանման միջոցառում էր կազմակերպվել, որին ներկա էին բարձրաստիճան զինվորականներ, զոհված զինվորների ծնողներ։ Հայրենիքի պաշտպանության համար իր անձնազոհ կռվի և քաջության համար Մխիթարը հետմահու արժանացել է Հայաստանի և Արցախի մարտական խաչ առաջին ու երկրորդ աստիճանի շքանշանների։ Հերոսի մայրն է ասում, իր որդին հաղթող է, քանի որ աննահանջ կռվել է մինչև վերջ։ Տիկին Ռոզաննան այսօր ինքն է շարունակում որդու հայրենը նվեր գործը, աջակցում է բանակին և սատար կանգնում զինվորներին։ Մխիթարի մոր պատգամն է սահմանին կանգնած բոլոր տղաներին, որոնց իր որդին է համարում։ Պաշտպանել հայրենիքն արիաբար, հերոս նահատակների սխրանքը վառ պահել և անպայման տուն վերադառնալ։ Բոլոր մխիթարներին այսօր, ովքեր որ կանգնած են սահմանում, ուզում եմ ասեմ, որ ես ձեր կողքին եմ, պիտի իրենք ողջ-առողջ վերադառնան տուն, այո, կանգնեն հայրենիքի թիկունքին, պահել իրանց գործը, պահել բարձունքի վրա, պայքարել և հաղթանակած տուն վերադառնան։ Լաուրա Մամյան, Արթուր Տոնոյան, Զինուշ։ Եթերում Զինուշ